Հայաստան աշխարհը ծանր վիճակում է հայտնվել։ Հազարամյակների պատմություն ունեցող մեր երկիրը նորից փորձության է ենթարկվում։ Արցախյան հաղթական պատերազմից հետո մեզ շանս էր տրված ունենալ երկրի եւ ազգի պաշտպանությունն ապահովող զարգացած եւ գեղեցիկ հայրենիք։ Սակայն դավաճան, ապաշնոր, խաղամոլ, թմրամոլ, անկիրթ, անհավասարակշիռ եւ այլ արատներով օժտված ղեկավարների պատճառով չկարողացանք ամրապնդել երկրի անվտանգությունն ու շենացնել երկիրը։ 2020 թվականի պարտությունից հետո շոկի ենթարկված ազգը, այդ թվում Փաշինյանի կառավարության կողմից անվանարկված գեներալներ եւ քաղաքական գործիչներ դեռևս գտնվում են անհասկանալի վիճակում։ Կառավարությունն այլևս ի վիճակի չէ կատարելու իր վրա դրված պարտականությունները։ Օգտվելով դրանից Ալիևը փորձում է նորանոր տարածքներ զավթել։ Էրդողանը հայտարարում է, որ այսօր Հայաստանն ունի ընդամենը 100,000 բնակիչ։ Նրանք փորձում են հոգեբանական պայքարի միջոցով էլ ավելի թուլացնել հայ ազգի ոգին, իսկ ամենահամեստ հաշվարկներով հայերի թիվն աշխարհում ոչ 100,000 է, ոչ էլ 10 միլիոն։ Այն այնքան շատ է, որ նույնիսկ մենք չգիտենք մեր ազգի ստույգ թիվը, չհաշված մահմեդական հայերին, որոնց մի մասը դեմ չէ իր ինքնությանը։ Հայաստանն այսօր ունի այն միլիոնավոր հայերի կարիքը, որոնք տարբեր պատճառներով հեռացել են հայրենիքից։ Այսօր նրանք պետք է վերադառնան, որովհետև վաղը կարող է ուշ լինել։ Լինելով աշխարհի հնագույն պետություն ունեցող ազգերից մեկը, վերջին 2000-ամյակում մեզ դժվար է տրվում պետություն ունենալու իրավունքը։ Այնուամենայնիվ, այսօր ունենք պետություն։ Այն պահելու համար անհրաժեշտ է ազգային կառավարություն, այդ թվում խորքային, ֆինանսական միջոցներ, որը կարելի է ունենալ, քանի որ աշխարհի հայությունը ֆինանսապես ապահովված է, կադրային ճիշտ քաղաքականություն, երբ պետք է առավելությունը տալ ոչ թե կուսակցական ընկերներին, այլ մասնագետներին եւ այլն։ Ուժեղ եւ ապահով պետություն ունենալու համար անհրաժեշտ է բոլոր հայերի մասնակցությունը պետության կայացմանը։ Պետության գոյությունն ապահովելու համար անհրաժեշտ է, որ հայերը վերադառնան։ Հայաստանն այսօր բոլոր հայերի կարիքն ունի։ Հերվից հայրենիքը սիրելը, հայրենիքի համար ցավելն անօգուտ է։ Մենք պետք է շատ լինենք մեր հայրենիքում, որպեսզի ոչ ոք կասկածի տակ չդնի մեր ազգի եւ պետության գոյությունը։ Վաղը, երբ վիճակը լավանա, եթե մեծ ցանկություն ունեն նորից գնալու, թող գնան, բայց այսօր հայերը պետք է վերադառնան։ Վերադարձեք, հայեր։ Բռունցքվեք, հայեր։ Վերջ տվեք քաղաքական վայրիվերումներին, անհայրենիք կեղծ ճառերին, սրա նրա առաջ ծնկելուն, այս ու այն պետության վրա հույս դնելուն, հայրենիքն ու պետությունը վաճառքի հանելուն, իրար դավելուն, գյուլնած տատի հեքիաթները պատմելուն։ Բռունցքվեք, հայեր։ Մեր երկրի սահմանները թուրքն ապօրինի խախտել է։ Ալիևն անգիտակցորեն մեզ նվեր էր արել, ճիշտ այնքան դիվերսանտներ էր ուղարկել, որքան անմեղ կալանավորված հայեր է պահում իր զնդաններում։ Մենք ինչու ենք մեր ձեռքից բաց թողնում մեզ տրված հնարավորությունները։ Անհրաժեշտ էր 400 հոգով շրջապատել, զինաթափել եւ փոխանակություն կատարել մեր գերիների հետ։ Միթե Հայաստանում հայրենիքն ավարտվել է։ Այո, հայրենիքն ապրում է հայրենասիրությամբ եւ կործանվում նրա պակասի պատճառով։ Ամեն թուլության, պահի, նժդեհի ոգին մեզ թափեցնում է։ Կտրուկ եղեք եւ պահանջատեր։ Նրանք մեր տունն են մտել գողեգող, իսկ գողին պատժում են, ուրիշի ունեցվածքին տիրելու անառակ վարքի համար։ Ով ենք մենք դարձել։ Այսինչ ստրկական վարք է, բռունցքվելու եւ մեր ուժն ու կամքը քաջաբար դրսևորելու փոխարեն։ Եթե իմ ուժերից վերը մի բան, որ պիտի փրկեր ազգին, ես պարտավոր եմ բարձր գիտակցությամբ ձեռքերս վեր բարձրացնել, ասելով. «Փրկիր ազգդ, եղբայր, մեր գենը խեղդվում է արյան ծովի մեջ»։ Ես անկարող եմ այլևս։ Օգտագործել եմ բոլոր պահուստային ուժերս։ Խոսքը վերաբերվում է բոլոր պաշտոնամոլներին։ Սա է ազգայինը, հայրենիքն ու պետությունը գերության տանող ցանկացած առաջնորդի բարոյական ազնիվ նկարագիրը։ Մեկ ժամ հետո կարող է ուշ լինել։ Պատիվ ունեմ։ Facebook-յան իր էջում գրում է գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։
Սյունիքում ստեղծված իրավիճակի իշխանասարի հայտնի զարգացումների վերաբերյալ քննարկումներ են տեղի ունեցել Հայաստանի վարչապետի եւ Ֆրանսիայի նախագահի միջև։ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը համերաշխություն է հայտնել հայ ժողովրդին հերթական անգամ նշելով, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի տարածքային ամբողջությունը եւ պետք է հետ քաշի իր ստորաբաժանումը Հայաստանի տարածքից։ Հեռախոսազրույցի առանցքային կարևորություն ներկայացնող հանգամանքը թերևս այն է, որ Մակրոնն արտահայտվել է ստեղծված իրավիճակի շուրջ քննարկումները ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ տեղափոխելու եւ այնտեղ լուծումներ գտնելու մասին։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի կարծիքով Հայաստանը պետք է օգտագործի ցանկացած հարթակ խնդիրը բարձրաձայնելու համար։ Պարզապես դրա հետ մեկտեղ պետք է անպայման հստակեցնի իր դիրքորոշումը։ Կարծում եմ, որ այդ դիրքորոշման կարևորագույն բաղադրիչը պետք է լինի, որ գոնե Սյունիքի հետ սահմանամերձ տարածքներում 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո որևէ առաջխաղացում ադրբեջանական զինուժի կողմից պետք է ճանաչվի այդ հայտարարության խախտում։ Նոյեմբերի 9-ից հետո ցանկացած առաջխաղացում հակասում է հայտարարությանը եւ Ադրբեջանի կողմից հանդիսանում է ագրեսիվ գործողություն եւ պատերազմի շարունակություն։ Միայն այդ դիրքորոշմամբ Հայաստանը պետք է մասնակցի ցանկացած քննարկման եւ բանակցությունների միջազգային ցանկացած ատյանում, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Բորիս Նավասարդյանը։ Միևնույն ժամանակ առաջին ԵՄ-ի զրուցակիցն ընդգծեց. պետք է հստակ տարանջատել Սյունիքի եւ Գեղարքունիքի խնդիրները, որովհետեւ Գեղարքունիքի խնդիրները կապված են Քելբաջարի տարածքից բոլոր հայկական զորքերի դուրսբերման հետ։ Դա Ադրբեջանին թույլ է տալիս այնտեղ գոնե վիճարկել սահմանները եւ կատարել որոշակի սահմանանշման աշխատանք։ Նույն կարգի գործողություն կապված Սյունիքի մյուս կողմից Կուբատլուի եւ Զանգելանի շրջանների միջև որևէ սահմանագծման, սահմանազատման գործողություն չի ենթադրում։ Դա կարող է միայն լինել նոր բանակցությունների եւ նոր համաձայնագրի արդյունքում։ Եվ եթե Հայաստանը պատրաստ է այդպիսի վճռական եւ հստակ դիրքորոշմամբ հանդես գալ, ես կարծում եմ, որ միջազգային ցանկացած հարթակում խնդրի քննարկումը կարող է նպաստավոր լինել։ Խոսելով Մակրոնի աջակցության մասին Բորիս Նավասարդյանը նշեց, որ ենթադրվում են նաև քայլեր մեր կողմից։ Հայաստանը պետք է միանշանակ իր համաձայնությունը հայտնի, բայց նորից եմ կրկնում, համաձայնությունը հայտնելով հանդերձ, Հայաստանը պետք է շատ կոնկրետ ու վճռական դիրքորոշմամբ հանդես գա։ Հակառակ դեպքում, եթե նույն անորոշ պահվածքով հանդես գա մեր բանակցողների կողմից, ապա այդ քննարկումները որևէ արդյունք չեն տալու, եզրափակեց նա։ Քաղաքագետ Արմեն Վարդանյանի կարծիքով Մակրոնը շատ լուրջ առաջարկ է արել Հայաստանին եւ ինչ-որ առումով նաեւ աննախադեպ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ինչ-որ հարց քննարկելը շատ բարդ խնդիր է։ Դրա մշտական անդամներից մեկի Ֆրանսիայի կողմից նման առաջարկ անելը իսկապես շատ աննախադեպ է եւ նաեւ լուրջ ուղերձ Ադրբեջանին, որ վերջինս սթափվի, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Վարդանյանի դիտարկմամբ Հայաստանը պետք է ավելի խորացնի հարաբերությունները Ֆրանսիայի հետ, բայց այս պահին Հայաստանը փորձում է ստեղծված իրավիճակին ներքաշել ՀԱՊԿ-ին, որը Հայաստանի անվտանգության մասով ունի պարտավորություններ։ Այդ կառույցը փաստացիորեն ֆիկտիվ եւ անգործունակ կառույց է եւ եւս մեկ անգամ պետք է նրան գործի դնել, որպեսզի ստանձնի իր իսկ վերցրած պարտավորությունները։